Արտադրեն Վրաստանում ծրագիրը արդեն 3 տարի է, որ աշխատանքներ է իրականացնում ամբողջ Վրաստանում։ Այս ծրագրի շրջանակներում էլ օրեր առաջ Նինոց Մինդայում էին գտնվում կազմակերպության ներկայացուցիչները, ովքեր տեղի հասարակությանը ներկայացրեցին փոքր և միջին բիզնեսի զարգացման ծրագիրը, իսկ թե ինչ ձևաչափով է իրականանալու ծրագիրը և ում համար է նախատեսված, ներկայացրեցին կազմակերպության ներկայացուցիչները։ Ամիտոմ դա ներգա ճոյնի պրոյեկտի, որ այս թանամետրով է բիզնես պրակտիկարաց արիս, կոմպյուտերթան ուղթի երթովա, սխադասխա մարկետենք ուլի խելխեմի, խարստաղրիցխա, ասե շեմդեք, խոյլապերիս ատույսելա մողթես մեծ արմերևիս միեր, դա ռեալուրատ կալտես ծալիան բեուրի ծլիերիմ ծիրե մեծ արմե, ռոմելից շեմդեք մագալիտեմի իքնեմիան սխոյպիստույս։ Նոր տեխնոլոգիաները միջոցներով օգտագործելով կոմպյուտերային տեխնոլոգիաները և մարքեթինգային համակարգը և ուրիշ միջոցներով, նույնիսկ այդ տեխնիկական միջոցները, որոնք մենք կհատկացնենք, ավելացնենք, այսինքն իրան եկամուտ այդ միջին բիզնեսի և փոքր բիզնեսի։ Սանան պրեզենտացիայի գադավիդոդ է ուշվալոտ պրոյեկտից դա միսի փազերվիս էտապերվիս ախսնազե, մինդատ կարոմ սայրթոտ զոգադատ Սամցխե ճավոխետի ռոգործ ռեգիոնի նատլեպատ հակտի ուրիա, դա ամիտոմ թու ակացարիան ադամիան էվի մակարետատ սոխլիստ ունեք ուլեպի ասե շեմդեք, մակսիմա ուրատ վեցատոտրով չույն հատքմա Հայավորը, որ Սամցխե ճավախետում շատ ավել ակտիվ էլին, ներկասնեն անց բիզնես կաղափարները իս տրագիրի մեջ, ոհետոր միուս հեգյոններ այդկան ակտիվ չեն միանք, երևի ատկան չեն հավադար ծրագիրի կյանք այանցվաններ, Ծրագրի շրջանակներում այս 3 տարիների ընթացքում իրականացվել է մոտ 3205 նախագիծ և ֆինանսավորվել է 25.900.000 լարի գումար։ Ծրագրի երևույթը կայանում է նրանում, որ յուրաքանչյուր մասնակից իր բիզնեսը զարգացնելու համար ծրագրի ընթացքում կներդնի իր ներքին արդյունքի 10%-ը։ Ուկո մեսամե ծելիա, սիպ ացարմոյի սակարտույելուշի եսարի եկոնոմիկի սամինիստրոս կեշ արսեպուլի սիպի, ախործի էլ էպս պրոյեկց, միկրոդամցիր է մեծ արմեովիս խելջեցխովիս ատույս, միկրոդամցիր է մեծ արմեովիս խելջեցխովիս պրոյեկց, ուկո չույն սամի ատաս որաս խութի բենեպիցի արի դավապինաս է դա 23 միլիոնան դել լարի կավեցիտ տանադապինաս է վիս թանխա, դա ախլա իցխեպա մե ոտխե էտապի, որի ատաշետում է այցլիս էտապի, ռոմլիս բյուջետից արիս 15 միլիոնի լարի, ձիրի թատա ծուլլեպեմի պրոյեկչի արարիս, իգիվ են այրատ ադամիան եմ ունդը շեմոյի տանում կանացխատեպի դա բիզնես գեգմեպի, ռոմ գայի մարջուն կոնքուրշի դա մի իղոն թանադապինանսեպիս թանխա։ Դա ան դայիցխոն բիզնեսիս ծարմոյպը, ան ասեպուլի բիզնեսի գաղափարդը։ Ընթացիկ ծրագիրը ըստ պահանջի բաժանվում է մի քանի փուլերի։ Այս փուլում, որպիսի մասնակցեն ներկայացված նախագծին, որը նախատեսված է հատկապես բարձրալեր տարածաշրջանների համար, բոլոր պահանջվող փաստաթղթերը և բիզնես ծրագրերը պետք է ներկայացնեն մինչև մայիսի 31-ը համապատասխան էլեկտրոնային հասցեով։ Ուրեմն քան էտապի կբաժնվի, որպեսզի դու կարողանաք մասնակցել, առաջի կարգին, որ գիտենաք, որ մինչև ամսի 31-ը վերջի օրն է, որ դու կարող ես բիզնես գաղափարը ներկայացնել, սայտը արդեն բաց է, ամսի 15-ից 300-ից է բաց, ու յուրաքանչյուր մարդ կարող է իրան պիրատի համարով գերանցվի ու իրան բիզնեսը ներկայացնել, ու աշխատեցի կչուշացնեք, որ քիչ ժամանակի տևած 15 օր։ Մինչև մայիսի վերջ, 31-ին, տոր գիշեր կայնակ բանն է, ներկայացնել 31-ին։ Մենք այսօր անցկացեցինք 2 հանդիպում, մեկ ախաքալակում, մեկ Նինոց Մինդայում։ Ես ներկայացուցիչը ուրեմն Գյորգի Սվանիձեն է, որ նոր ներկայացնեք Մինիստրությունը Էկոնոմիկայի բաժինը արտադրվել է Վրաստանում։ Կոնկրետ մեր ագենտստվանը, որ նոր ես ֆինանսավորումը կկատարե փոքր և միջին բիզնեսի համար։
Ուրեմն ծրագիրը արդեն բացվել է ամսի 15-ից 300-ից մինչև 31-ը ամսվա վեճ, ուրեմն յուրաքանչյուր Վրաստանի քաղաքացին կարող է ներգրավել իր բիզնեսը, բիզնես գաղափարը եւ այդ բիզնես գաղափարը անցնելուց հետո այնտեղ 4 էտապներ կա, որ մենք այստեղ բացատրեցինք, դրանից հետո իհարկե կարող են ֆինանսավորվել։ Այս հիմա մեր այսօրվա նպատակը, որպեսզի ժողովուրդը կարողանան իրանց բիզնեսը զարգացնել եւ տեղում ինչ որ արդեն իրանց եկամուտը ավելացնել։ Ուրեմն յուրաքանչյուր բիզնեսմեն, որ նոր ուզում է ներգրավել, ինքը կարող է ստանալ առանց տոկոսի, առանց վերադարձնելու 5000 լարի, բայց ինքը դա չի կոչվում ինչև վեճ նվեր, որովհետեւ ինքներ իրան փող դիտեն այդ բիզնեսի մեջ, իր բիզնեսը, որն ու իրան գմենա, այսինքն 20% է, պարտադիր 1000, այդ պարտադիր սումման է 1000 լարի, բայց եթե ինքը ավելի գուցե տանել բիզնեսի մեջ ներգրավել, կարող է ավելի դնել, բայց 1000-ը պարտադիր է, որ ինքը 5000 ստանա։ Ուրեմն ծրագիր, եթե 3 հոգով են ներգրավում բիզնեսը, այդ դեպքում իրան կարող են ստանալ ամենքի 5-5000, այսինքն 15000-ը համապատասխան իրանք այդ 15-ից 20% դնելու են գործի մեջ, այսինքն 3000, էլի այդ պարտադիր սումանը, եթե 3 հոգով են ներգրավում, կարող են 10000 ստանալ։ Բիզնես ծրագրի մեջ ամենակարևոր պրիորիտետներն են, որ դա ինովացիա, նորություն է այդ տարածքի մեջ, կարող է խոսքին քաղաքում կա, գյուղում չկա։ Եթե կին արմատ է, ինքը ուզում է ակտիվ մասնակցել բիզնես նոր առաջբերի, եւ եթե երիտասարդ է, որպես ինքը նոր բիզնես է ուզում բացել, ոչ կելեկի երկիրը չգնա, որ ինքը աշխատատեղեր ու բացվի նոր, որ իրանք տեղում ընդանեկ ստեղծեն, դրա համար է նպատակը իրաց, որ պետությունը կֆինանսավորի այս կողմը։ Մենք ուրեմն 3 անգամ արդեն 3 ֆազա եղել է ֆինանսավորվել, 2 ֆազան եղել է հասարակ բոլոր տարածքներն են կարողացել մասնակցել, բայց երրորդը դա լեռնային շրջան է, սա արդեն 4-րդն է սկսվում, ու 15 օր է տևած, որ հասնենք դուք ներգրավեցնեք բիզնես գաղափարները, բայց արդեն ժողովուրդը լավ տեղակ են, կարող են մասնակցել, ուղղակի մի քիչ ակտիվ են, ժողովուրդը չեն հավատարում, կարող են ստանալ, բայց ով որը ստացել է, կարող են տեսնել, ինչքան լավ իրանք եկամուտ են ստանում, արդեն գործ են կազմակերպել իր հետ եւ ստացել են այդ սարքերը, որոնք ուժեղացրել իրանց բիզնեսը։ Նու կարևոր հիմնական միջոցներ ունենք մենք ֆինանսավորում, ասենք թե խոսքին ինքը շեյնք ունի, իրան պետք է արդեն ինչ որ այդ գործիքները սարքեր ձեռքբերելով բիզնեսը ուժեղացնել, այդ դրանք արդեն մեր փողով կարող են ֆինանսավորվել։ Իրավաբան ყოველი ადამიანზე არის 5000 ლარი, ერთ ადამიანზე 5000, ორ ადამიანზე 10000, სამ ადამიანზე 15000. Ուրեմն կարող է մի օքի ներգրավել, եթե մի օքինա 5000, եթե 2 օքով են ուզում մի բիզնես գաղափար ներգրավել, 10000 դրամ։ Եթե 3 օքով 15000, այսինքն այդ դեպքում արդեն այդ յան փողը 20% տնեն, այս պահանջով վեր գել, այսինքն 1000 5000 ենք տալի, չէ՞, ուրեմն 3000 այդ 15 օքով, 3 օքով ներգրավել 15000-ը։ Իրականացվող ծրագրի շնորհանդեսը եւ հանդիպումը անցկացվեց նաեւ ախալքալակի շրջանում, ինչպես նշեցին կազմակերպության ներկայացուցիչները, այս ծրագիրը դեռ ունի իր շարունակությունը։